Ինքանի վառնինգ էսին չաննելու։ Վառնինգ էսա բանը։ Օրը քաշումա։ Քաշումա արա։ Քաշումա։ Քաշումա չէ։ Բարև բոլորին, այսօր մենք կխաղանք Stick Fight Mobile, եւ ես այսօր մենակ չեմ խաղալու Նորիկի եւ Դանելի հետ։ Չէ, արա, ասա սենսես ու Ստեֆ։ Բարև բոլորին, այսօր մենք կխաղանք Stick Fight Mobile, եւ այսօր ես մենակ չեմ խաղալու եմ սենսեսի հետ ու Ստեֆ 2020-ի հետ։ Ուղղակի 2020։ Հələ մի ռոպե, ես ո՞ր։ Հələ մի ցխ։ Հələ կարաք հանգստանեք տան մեզ օգնել։ Չկա սա։ Չկա զապը դու։ Լսեք, ասում պրանկ անենք, տեղներս կանենք, տան կարմիր իրանի շկային, կանի տեղը կանի, տեղը կանի, տան կարմիր ինչ անելու։ Ապկամի կտափի մեզ ի՞նչ է։ Արա, կարա, լեկից դե արա։ Լավ, լավ, ասենք փոցի, խառը լեկոցի։ Խառը լեկոցի։ Արա, կպցրեց ինձ։ Արա, չեմ կարող հելնել։ Օխ, սո, հաջող։ Արա, լինձի նայեք։ Ամինի, ես կարեցի այս։ Արա, նորոն էսի չած։ Արա, դանել քեզի ճզմել են։ Էսի չես այդ այդ։ Որո լղկեց։ Երկու մասի արեց, էդի չեր արա։ Ա, ջոգա կարմիրը ոնց թռավ։ Ջոգավ ինչ ասեց, կատարում հելավ խաղը, ջոգա կար։ Լավ, Նորիկ, հետո битва будет мощнейшая. Արա, Ռուսեն, արա, Էնյան, Արսլարա։ Արա, այդ ոնց ես խոսում, արա իմ հետ։ Ազգուշ։ Հասա քեզ ինչ եմ անել։ Ազգուշ։ Արա, արա ես փախա։ Այսպես։ Թռավ։ Արի, արի, հել մի վախի, վայ։ Ինքանի վառնինգ, ես ինչ անելու։ Արա, ես չ։ Վառնինգ էսա բանը։ Արա, արա քաշումա։ Քաշումա, արա։ Քաշումա։ Քաշումա չ։ Լավ, ինձ լավ, ինձ մոտիկ չի։ Չէ, արա, ոսկին, արա, լավ։ Արա, եկեք ընկերություն անենք։ Եկեք ընկերություն։ Արա, լազերը ի՞նչ ընկերություն։ Մլենկով, արա, բթվանք սա, դավայ։ Մտի ես արանք հրազ, մտի ես տեկան։ Բայց ֆիզիկա գիտեք, որ էսի վատ բանը։ Աստեմ մենք սա կգմփանք, էս ո՞վ սմալիկ ուղարկում։ Ինչ ես ասում։ Արա, էսի չա կա։ Արա, բախտնես բերես։ Արա, արա։ Ես կրիմ։ Ես գոշ, ես գոշ։ Մի ռիսկի բան։ Դա գրքը նա ինչ ավ, նա ինչ ավ, նայ։ Stop, stop, stop։ Արա, արա, ֆիզիկա կա ասեմ։ Թողեք ես ընկնեմ, թողեք ես ընկնեմ։ Արա, արա, շպրտեցի ձի։ Արա, ոչ ու ձի վրա նստած է։ Օփ, էսիմ նապը։ Արա, հələ մի հատ օծերին ուղարկի։ Երեք կրվան կարա, կրին կարա։ Նայեք, ասեմ մի հատ սիկրետ կա։ Ի, արա վերջի տեղն ես, եկեք կստել լարը։ Հələ տեղդ կանի, անստել է, շարունակում է խաղը, հələ դավա էլ։ Արա, ես Պովրովա։ Արա։ Լսում նայեք արա, այսի փողը դեր է։ Կանեք, տենամ ջոգեմ ով ով ա։ Խոսքի վեյտինգը ասում, ապե հետ։ Ինձ էլա վեյտինգ ասում արա։ Կախ է ծապեր։ Ապեր։ Տեղեք կա։ Չջոգա։ Էսի իմոտ ինք արտենա։ Հենց լազերի մեջ ինչ կսես։ Էս կապ տխիա, չջոգենք։ Օ, վսյո, դավայ։ Անգլենք լազեր, լասը լազը։ Վեյտինգ ասա։ Արա, ես հենց սուս մնացեք, ես հազիվ ջոգա, որ ես կարմիրն ասա։ Ազգուշ արա։ Ռազմիկնի քփի։ Լավ։ Վսյո, հիմա ով առաջին է էսի բանա, դուելա ջոգա։ Արա, կամերեք են առաջ, սուս մնացեք։ Օրը շիտ լազեր դերեմ։ Ինչի՞ չի կան, արա։ Կանի, կանի, հոգիս։ Արա։ Ես կապուտի հետ եմ մնացեք, որը սի չանում, արա։ Համի կում է գելու բայ։ Արիստել արա, հա, պադրոնները պարձա։ Կապուտա առաջի տեղը, հա։ Ես չեմ ասկում, ես պովրի հետ ես ինչ եմ ասկացե։ Այս ինչ սիրած աշխարհն ասում է։ Այս դուս դուս կանքի։ Պրոստը մտի տեղը կայն է սա։ Առաջինն է վեկա, լավ է դա։ Ես գուշ, ես գուշ, ես գուշ։ Արա, դու ես կատարում ես։ Ահա, արա դուստեն, արա, իմնա։ Որը դու ես լղկիր է դրան։ Շպրտի ու։ Էս ինձ վազոցին է։ Որը շտ հազա կարտայա։ Էս ինձ վազոցին է ոնց որ թե։ Չջոգա։ Եմ մեր մոտ էլ վեյտինգ անում։ Վեյտինգ անում։ Իսկ ես ընդ միջում եի վակ, դու կարակ դնեք մի քանի հատ լայք և սպսկրայվ էլ նեք մեր ալիքերին։ Սո, սո, լավ, լավ, գնաց։ Վեյտինգ այլ անում։ Արա, եսի ձիկի զապտնյա է, զապտա է, եսի ձիկի զապտա է, ստե շիրիվն եմ ես։ Արա, ես քո հեռախոսով եմ խաղում, իմ ինով ուրիշ կարտա, նայք։ Okay, no. Արա դու ջոգելես որ ես ես ցխին արա չաննմարա ես անենց տեղ եմ մտե որ դուք ոչ մի ձև չեք կարա ինձ գտնեք ջոգում եք ես չեմ գալի մոտ ո՞յ էլա արա լավ այ մասին չի ջոգե հիմա ես ո՞նց ցտցելեմ արա արա մեր արդու բայց դու մեր արա
Դես ընդ որ աչ ես էթում կմցնում ես դզվանք Հիմա արագ պետի հելնենք Արա եկեք տփենք էլի ինչ ենք արա Եկեք ընկերանանք Այդ դիմը լավա նստե արա Արա մի հատ բան եմ ասում էս power-ը cheater-ը Արա լավ են հասավ ինձ արդեն Խիենք մենք արա իրար տփում եկեք էսրան տփենք Խիա вообще ինքը power արա դանա տա Ինչ է Արա ոս էս ոնց էին բաց թողեց Ոտ նայք ինչ է կատարում Վայ արա Ես աշկիս կրիմ ես ամդ Ոպշը մնացինք Աստե ոնց ենք իմանալով աղթելու Արա Որը հաղթեցի Ոնց Հալա տենանք ով որ տեղնա Ահա երկրորդ տեղն եմ տղեք Պազոր Պովերին տպում ենք Տպում ենք պովերին Առաջի տեղի համար գնաց Հասի վրեն Հասի վրեն արա Սրան նայ արա Որեսը տապոր արա Վեմ վեշ Որեսի ես ավելի Հալեսրը գլխակը դարե ու գիտի բանա ինք էլ էլ պախի արա առաջի տեղի